Աստու Սուրբ անունով սկսում ենք այսօրվա մեր հավաքը, սիրելիներս, փառք ենք տալիս Աստուն, որ այս ցուրտ օրերի մեջ ամենս ողջ առողջ եկերենք Աստու ներկայության մեջ, որ իրենից լսենք Տերը խոսի եւ ոչ թե մարդը, Աստու Սուրբ ոգին մեր բոլորիս վրա լինի, թե խոսողի եւ թե լսողների եւ թե նրանք, որ հետո են լսելու, Աստված օրհնի, Աստված կյանք պարգևի, զորություն պարգևի իր խոսքով եւ մեզ նորից թարմացնի, մեր մաղձերը իսկապես դատարկի, մեր սրտերը լսնի սիրով, ուրախությունով եւ իր օրհն երկություններով, Հիսուսի անունով, ամեն։ Տեր օրհնի բոլորիս, Տեր օրհնի իր խոսքը, Տեր օրհնի այս ժամը, Աստու Սուրբ ներկայությանը ուրախության վայր է սիրելիներս։ Մեր սրտերը բացենք Աստու խոսքի առաջ, իր պատգամի առաջ, որ օրհնվենք, որ զորանանք եւ լցված, նորոգված վերադառնանք մեր տուն, մեր կյանքեր եւ մեր ընթացքը սիրելիներս։ Փառք ենք տալիս Աստուն, շնորհակալ ենք Աստուն, աղոթում ենք իր ներկայությանը, Սուրբ Հոգի ջան, դու արի եւ մեզ մեջ ներկա եղիր, լցրու ես սրահը քո ներկայությունովդ եւ օրհնիր ես խոսքը, մեկ առ մեկիս դիպչիր ով Տեր եւ զորացրու, մենք կարիք ունենք Աստուն, միայն Աստով ենք մենք կանգուն եւ միայն Աստով ենք մենք ծաղկուն, ամեն։ Փառք քեզի Տեր, այո սիրելիներս, մենք կարիք ունենք սիրո, մենք պիտի սիրենք միմյանց, բայց պիտի ունենանք, որ սիրենք, երբ որ չունենք, չենք կարող, պիտի Աստուց խնդրենք մեզի լսնի իր Սուրբ Հոգով, սիրո Հոգով, ճշմարտության Հոգով, որ կարողանանք ճշմարից սեր ունենանք իրար նկատմամբ սիրելիներս, հենց եկեղեցուց, հենց հավատացյալի մեջ սկսվածով, ամեն մեկիս կյանքում Հիսուսի անունով։ Տեսնենք հիմա այսօրվա պատգամ Աստված ինչ ունի մեզ հետ խոսելու սիրելի քույրերս ու եղբայրներս։ Ուրեմն Հակոբոս 4-րդ գլուխ 13 եւ 14 համարները ձեզ համար կընթերցեմ։ Հիմա լսեցեք դուք, որ ասում եք այսօր կամ վաղը գնանք այսինչ քաղաք եւ այնտեղ մեկ տարի առևտուր անենք եւ վաստակենք, այնինչ դուք չգիտեք, թե վաղը ինչ է լինելու, քանի որ ինչ է ձեր կյանքը, այն գոլորշի է, որ կարճ ժամանակով երևում ու անհետանում է։ Այստեղ տեսնում ենք Աստու խոսքը մեր էությունը, մեր կյանքը գոլորշի է նմանեցնում, որ ինչպես գոլորշին մեր ամբողջ կյանքի ընթացքում ինչքան փոքր պահ է, չէ՞, այս ցուրտ օրերին, երբ որ փողոց քայլում ենք, խոսում ենք գոլորշի ա դուրս գալիս մեր բերաների, չէ՞, տեսեք այդ ինչքան կարճ ամբողջ մեր օրինակ 80 կամ 70 կամ ինչ-որ տարի կյանքի համեմատ մի պահ է, նույնպես եւ մեր կյանքերը այդքան կարճ են հավիտենականության դիմաց, այստեղ Աստված ուզում է ցույց տա, որ մենք ինչքան կարճ ժամանակ ունենք, որպեսզի այդ հավիտենականը ձեռք բերենք, սիրելիներս։ Եվ կարդում եմ Եբրայեցի 12-րդ գլուխ առաջին եւ երկրորդ համարները։ Ուստի մենք էլ տեսնելով, որ շրջապատված ենք վկաների բազմության այսպիսի մեծ ամպով, դեն նետենք ամեն մի ծառություն եւ մեզ հեշտությամբ թակարդ գցող մեղք ու համբերատարության վազենք մեր առջև դրված մրցավազքը, Հիսուսին նայելով, մեր հավատի հեղինակին ու կատարողին, որ իր առջև եղած օրախության համար խաչը հանձն առավ, ամոթն արհամարեց ու նստեց Աստու աթոռի աջ կողմն։ Այստեղ մեր հոգևոր կյանքի ընթացքը ցույցը համեմատվում է մրցավազքի հետ, որ ասում ամեն ծանրություն, ամեն մեղք ձեզանից հեռացրեք, որ կարողանաք թեթև լինեք, հանգիստ վազեք։ Տեսնում եք, վազորդները միայն մեկ մայկա կամ կարճ տապատ են հակած, ինչի, որտեղ էլ չեն կարող ավելորդ բաներ, ամեն ծանրությունները, իրանց վազգը, իրանց ընթացքը դանդաղեցնում է, ուրեմն հանգիստ հետև են հագուստներ ախտում, որ կարողանան վազեն։ Մեղքն էլ այդ ավելորդ ծանր բեռերն է, որ մեր վրա է, որ խանգարում է մեր հոգևոր ընթացքը, խանգարում է մեր հոգևոր աճը, ասում Տերն խոսքը ասում է, որ դենք ցեք այդ ամեն մեղքերը, որպեսզի կարողանաք այս մրցավազքի մեջ արագ վազեք եւ հասնեք այն նպատակին, որ մեր փրկությունն է, սիրելիներս, եւ մեր օրինակն էլ Տեր Հիսուսն է, մեր հավատի հեղինակն ու կատարողը, ինքը սկսել է, ինքը գնացել է, ինքը հասել է այդ հաջողության մրցանակը ստացել է, եւ մեզ ցույց է տալի, որ մենք էլ ոնց վազենք, որ այդ հավիտենական կյանքը, այդ մրցանակը ստանանք, եւ ինչ տեղ, որ Տերն է նստած Աստու աջ կողմը, մենք էլ նույն տեղը հայտնվենք, սիրելի քույրերս ու եղբայրներս։
Բայց ես ուրիշ բանից էլ խոսում եմ, ասում եմ վկաների բազմության այնպիսի մեծ ամպով շրջապատված, այսինքն բոլոր այն սուրբերը, որ Աստու խոսքի մեջ կան կամ կյանքում մենք ունենք, օրինակ մենք մեր ազգի մեջ սուրբեր ունենք, ասում եմ դրանք ամեն ամպեր են, վկայության ամպեր, որ նրանց տեսնելով մենք իրանց խոսքերից, իրանց վկայություններից, իրանց ապրած կյանքից, իրանց հաղթանակներից, իրանց պայքարներից, դրանք ամեն օրինակներ են, որ մենք էլ մեր հոգևոր կյանքում դրանցից օգնվելով պիտի դեպի առաջ վազենք։ Այստեղ ինչի՞ս է խոսում Աստուն, ինչ է ասում։ Մեղքը մեզի դանդաղեցնում է այդ մեր ընթացքի մեջ, մեղքը մեզի խանգարում է, որ այդ խոսքերը, այդ օրինակները կարողանանք օգտվենք։ Եվ մեր ծանրոցը, որ մենք պիտի թալենք սիրելիներս։ Չեմարում այդ պատմությունը լսել եք, թե չէ, մի հատ գյուղացիկին, գյուղից դուրս էր ապրում, ուշուշ էր գալիս եկեղեցի, մի օր եկավ, տեսան ամեն, տեսան մի հատ ծանրոցը կողպե իր մեջքին, լսել եք պատմությունը։ Տեսնում են մատ կապոց կապելը ուսին եկելը, հետո վերջում հարցնում են պատարակից, հետո քույրս ինչու ես այդ կապե մեջքիդ, ասում են ես անցյալ անգամ եկամ, տեսամ ամեն մեկ այդ մեր ծանրոց կապած ունեք ձեր ուսին, ես էլ ես անգամ կապած եկամ, ես քույրը տեսնում է դրանց մեղքերը կապոցի նման, ու քահանան հարցնում է քույրս ես էլ ունեմ կապոց, ասում քոնդ ամենից մեծ էր։ Ուրեմն այդ կապոցները պիտի հանենք, թալենք, որ կարողանանք ազատության մեջ Աստուն պաշտենք սիրելիներս։ Այդ շատ կարևոր է, մենք դանդաղում ենք, մենք թուլանում ենք, մենք հոգնում ենք, որովհետև պատկերացրեք միշտ մի ծանր բան հետներս քաշ ենք տալիս, պիտի թալենք, պիտի նայենք Հիսուսին, նայենք այդ վկանների ամպերին, որ կարողանանք վազենք, որ այդ մրցանակը ստանանք, որ Աստու աջ կողմը Հիսուսի կողքին նստենք, որ ասի արեք իմ սիրելի զավակներ, եվ իմ կողքից նստեք և մասնացեք իմ խնջույքին, դա է։ Հիմա տեսնենք, այստեղ ինչերից է խոսում, ամպից է խոսում, գոլորշից է խոսում, ինչերից է խոսում, տեսեք մենք բնության մեջ ինչ ունենք սիրելիներս, բնության մեջ ջուրեր կան, գոլորշի անում են, հետո ամպերը ստեղծվում, հետո անձրևները տեղում, այդ անձրևները, առուները, արմակները, լճերը լցնում են, կյանք են տալիս բնությանը, սերմերը աճում են, ծառեր ծաղկում են, տեսնում եք գարնանը ամեն ինչ թարմանում է, ամեն այդ մեռած, սառած բնությունը ձմեռ անցը կասնում, բայց գարնան անձրևները գալիս է և ամեն այդ հատիկներին, ծառերին կյանք է տալիս, նոր կյանք է հաղորդում բնությանը, չէ՞։ Նույն բանը, որ ինչպես բնության մեջ է կատարվում, Աստու խոսքը ասում է գոլորշի, ամպ, սերմ, սերմնացան, ամեն այդ ոլորտի մեջ է խոսում, նույն բանը հոգևոր դաշտում կա սիրելիներս, մեզի նմանացրել է գոլորշի, վկաններին ամպերի, առաջին ու վերջին անձրևներից է խոսում, ցամաքությունից է խոսում, ծաղկունքից է խոսում, գարնան անձրևից, աշնան անձրևից է խոսում, այսինքն այդ դրվածքը ինչ որ տեսանելի դաշտում բնության համար Աստված դրել է, նույն բանը հոգևոր կյանքում գոյություն ունի սիրելի քույրերս ու եղբայրներս։ Մեր կյանքը գոլորշիի է նմանեցրել, մենք գոլորշիներ ենք, որ պիտի կյանք հաղորդենք մեր շրջապատին, և հետո այն ամպերը իրանց խոսքերն են, մեր վկաներն են, Սուրբ Հոգու վկաներն են, մեր հերոսներն են, հավատքի հերոսները, որ իրանց կյանքը, իրանց խոսքը անձրևի նման գալիս է և մեր հոգևոր կյանքին կյանք է տալիս սիրելիներս։ Ինչպես որ ամպը, ինչպես որ անձրևը ժամանակ չունի, այսինքն ժամկետ չունի, որ ասենք այս ամպը չէ հինը, իր անձրևը մենք պետք չունենք, նույնպես էլ հոգևոր մարդկանց վկայություններն ու խոսքերը ժամկետ չունի, ամեն Աստու խոսքի վկաները և մեր վկաները, որ մենք մեր ազգի մեջ ենք ունեցել լրանք, բոլոր այդ խոսքերը կյանք են տալիս մեր հոգևոր կյանքին և մեզի ծլեցնում են ու ծաղկեցնում են ու կյանք են տալիս սիրելի քույրերս ու եղբայրներս։ Մենք տեսնում ենք, որ ամպերից է խոսում, բայց տարբեր ձևերի ամպեր ունենք սիրելիներս, այն մարդիկ, որ իրանց կյանքը ապրեսնում է, ինչպես որ անձրևը բնությանն է ապրեսնում, այդ մարդկանց խոսքերը, վկայությունները, հոգևոր կյանքը հաղորդում, դրանք ջրով լի ամպեր են սիրելիներս, որ իրանմուշները բավականին Աստու խոսքի մեջ կա, մենք մեր պատմության մեջ ունենք մեր հոգևոր հայրերը, որ իրանց խոսքերը իսկապես մեր կյանքի, մեր ազգի հավատքի կյանքի համար անձրևների նման թարմացնող այլ է դարերի ընթացքում։ Եվ հիմա տեսնենք բացի այդ ամպերից, որ լի
Սիրելի են, առատ են անձրևներով, ուրիշ ամպեր էլ կան, որ չոր ու դադարկ են։ Մի տեսնենք այդ ամպերից Աստված ինչ է խոսում սիրելիներս։ Ուրեմն Հուդա առաջին գլուխ 12 համարը կկարդամ համարներդ։ Սրանք ձեր սիրո խնջույքներում արատներ են, երբ աներկյուղ ձեզ հետ մասնակցելիս իրենց անձերն են սնում, անջուր ամպեր են քամիներից քշված, պտղակորույս աշնանային ծառեր, առանց պտուղի երկու անգամ մեռած արմատախիլ եղած։ Այս են ամպերն են, որ ջուր չունեն սիրելիներս, այն ամպերն են, որ փոխարեն կյանք հաղորդեն, ցամաքություն, չորություն, ամայություն են բերում, որովհետև որ ոչինչ չունեն տալու, եւ բացի որ բարի նմուշներ չեն, այլ դեպի կորուստ են տանում մարդկանց։ Երկրորդ Պետրոս, երկրորդ գլուխ 15-ից մինչև 17 համարները ձեզ համար կկարդամ։ Ուրեմն երկրորդ Պետրոս, երկրորդ գլուխ 15-ից 17 համարները։ Ուղիղ ճանապարհը թողած մոլորվեցին Բեովրի որդի Բաղամի օրինակին հետևելով, որ սիրում էր անիրավության վարձը, բայց հանդիմանություն ստացավ իր անօրության համար, անլեզու էշի մարդկային ձայնով մարգարեին արգելեց անմտություն գործել։ Սրանք անջուր աղբյուրներ են, փոթորկից քշված ամպեր, որոնց համար պահված է հավիտենական թանձր խավարը։ Փոթորկից քշված ամպեր, անջուր աղբյուրներ, սրանց այսպես անմանացե, տեսնենք սրանք ովքեր են։ Այս մարդիկ նրանք են, որ Աստու Սուրբ Հոգին իրանց մեջ կամ չի գործել, կամ գործել է, եւ իրանք չեն հնազանդվել սիրելիներս։ Եվ սրա ամենավառ նմուշը, որ Աստու խոսքի մեջ խոսվում է Բաղամն, սիրելի քույրերս ու եղբայրներս։ Բաղամի պատմությունը թվոց 22-ից մինչև 25 գլուխները կա, կարող եք կարդալ, ընթերցեք, բայց ես համառոտ կասեմ, որպես ժամը շատ երկար կտևի, քանի գլուխա, դուք ինքներդ կարող եք ընթերցեք, բայց կարող եմ ասեմ, որ ուրեմն իսրայելացիք հասնում են Մոաբի երկիր, եւ այդ Մադիան Մոաբի թագավորը Բաղակը տեսնում է զորավոր ազգ են եւ վախենում, ասում ասրանք մերս կուտեն եւ ամեն ինչ որ ունենք մեջից կտանեն։ Մարդա ուղարկում Բաղամին, ասում արի եւ անիծիր այս իսրայելացիքին, որ կորտանվեն եւ ես հաղթեմ իրաց։ Ուրեմն Բաղամը մեծ անձնավորություն էր, որ ոչ կարելի ասել հավատացյալ էր, ոչ էլ կարելի ասել անհավատ էր, որտեղ հավատում էր Աստու զորության, հավատում էր ամենակարող Տիրոջ, բայց ուրիշ աստվածների էլ էր հավատում, միայն իր հավատը Աստու վրա չէր, ու Տեր իրան ասում է՝ մի գնա, բայց այս մարդը, որովհետև եկել են իր հետևից նվերներով ու թանգարժեք նվերներով, ինքը սիրում էր այդ ամեն ինչ, ասում է աներավության վարձը սիրում էր, ու մի խոսքով էլի նորից աղոթեց այդ մարդկանց, ասավ չեմ գա, գնացին, ուրիշ էլի նորից այդ Մոաբի թագավորը մարդիկ ուղարկեց ավելի բարձրաստիճան, ավելի լավ նվերներով, էլի ես ասած գնամ աղոթեմ, տեսնեմ Տերը ինչ է ասում, ինքը կտրուկ առաջուց չմերժեց, որովհետև իր սիրտը այդ նվերների հետ էր ու այդ մարդկանց հետ էր, որ գնար, եւ Տերը ասաց գնա, բայց այն ինչ որ ես ասում եմ դու ասա։ Ուրեմն այս անգամ ճանապարհ ընկավ, մի էշի վրա նստած էր, ճանապարհին 3 անգամ այս էշը, այդ աստու հրեշտակը սուրը ձեռքին տեսավ, եւ Մոաբ այդ Բաղամին չհնազանդվեց, 3 անգամ ծեծեց իր էշին, մինչեւ որ մետեղ աստու էշը լեզու բերան բացավ, ասավ ինչի ես ինձ ծեծում, ես այսքան տարի քեզ ծառայել եմ, միթե քո խոսքը չեմ լսել, եւ այդ ժամանակ աստված այդ Բաղամի աչքերը բացավ, տեսավ աստու հրեշտակը սուրը ձեռքին կանգնած, եւ հրեշտակն ասավ ինչու ես այդ խեղճին ծեծում, ես ինքը եթե քո քեզ կանգ չտար, ես քեզ կսպանեմ եւ իրան ողջ կպահեմ, ուրեմն իմացիր որ գնա, բայց այն ինչ որ ես եմ ասում քեզ ասա, ուրեմն թողեց նորից գնաց, եւ գնաց հասած Բաղամին այդ մադյանների թագավորի մոտ, եւ թագավորը իրան ասաց անիծիր իսրայելին, որ վերանան, Աստված իր առիթը չէր տալիս, որովհետև որ Աստու օրհնվազներին, Աստու օծյալներին ոչ ոք չի կարող անիծի,
աստու պաշտպանության տակ են։ Տարբեր 3 անգամ տարբեր անկյուններից այդ թագավորը տարավ էս բաղամին, որ անիծի, բայց հակառակ Աստված օրհնության խոսք էր դնում իր բերանը։ Նորից օրհնում էր, նորից օրհնում էր, մինչև այդ թագավորը հոգնեց, ասավ Հերիքա էլ դե գնա։ Ու բայց որովհետև այդ բաղամը սիրում էր այդ անիրավության վարձը, ուրիշ բան արավ սիրելիներս, եւ այդ թագավորին ցույց տվեց ոնց կարող է Իսրայելի ժողովրդին մեղքի մեջ կործանի, եւ ասաց, որ իրանց սովորեցրու, որ կուրքերի զոհերը ուտեն եւ պորնկություն անեն, որպեսզի Աստու աչքից ընկնեն։ Եվ այդպես էլ ապ որ այդ Իսրայելի երիտասարդները սկսան Մոաբի աղջիկների հետ շփվել, այդ զոհերը ուտել եւ զոհերի միսերը ուտել, եւ սկսան այդ կուրքերին իրանք էլ երկրպակություն անեն։ Եվ այն ժամանակ Աստու բարկությունը բորբոքվեց Իսրայելի վրա, եւ համաճարակ եկավ, եւ շատ սպանվածներ ունին, մինչեւ 24,000, մինչեւ որ Աստու բարկությունը մի հոգու ձեռքով կանգ առավ։ Ուրեմն թվոցը 25-րդ գլուխը ես ձեզ համար կկարդամ, 25-րդ գլուխ, ուրեմն 6-ից 8-ը համարները։ Եվ ահա Իսրայելի որդիներից մի մարդ եկավ եւ իր եղբայրներին մի մադիանացի կին բերեց Մովսեսի աչքի առաջ եւ Իսրայելի որդիների ամբողջ ժողովրդի առաջ, եւ նրանք ժողովքի խորանի դրանը լալիս էին, եւ Ահարոն քահանայի որդի Եղիազարի որդի Փենահեսը տեսնելով դա վեր կացավ հավաքվածների միջից ու ձեռքը մի դեկ առնելով այն իսրայելացի մարդու հետևից սենյակ մտավ, եւ երկուսին էլ, այսինքն իսրայելացի մարդուն ու կնոջը, փորից խոցեց, եւ համաճարակը Իսրայելի որդիների մեջ դադարեց։ Այսինքն տեսնում ենք, այլ այնքան անամոթացել ու լկտիացել են Իսրայելի զավակները, որ այդ մադիանացի կնոջը բերել էր Իսրայելի վրաների մեջ իր ու իր եղբայրների համար։ Ինչպեսի պորնոկություն պատկերացրեք, եւ Աստու բարկությունը բորբոքված էր, որ ասում է համաճարակ էր ընկել եւ շատ մարդիկ մահացան, բայց եւ ժողովուրդը կանգներ էին եւ լաց էին լինում, բայց եթե մի հոգի կար նախանձախնդիր էր Աստու խոսքի հանդեպ, Փենահեսն էր, որ ասում է նիզակը վերցրեց եւ գնաց, թե այդ իսրայելացի եւ թե այդ մադիանացի կնոջը մի հարվածով երկուսին էլ սպանեց, որովհետև Աստու նախանձախնդրություն ուներ, եւ հենց այդ ժամանակ այդ համաճարակը կանգ առավ, որովհետև որ Աստու բարկությունը կանգ առավ, որովհետև որ այդ շնությունը, այդ պորնկությունը ինչ որտեղ կանգ առավ ու կտրվեց սիրելիներս։ Եվ տեսնում ենք, որ Աստված ասում է, որ այս Իսրայելի որդիների համար քավություն արեց, այսինքն այդ նախանձախնդրությունը, այդ քայլը, որ այդ պորնեկությանը վերջ տվեց, եւ քայլ արեց, ձեռք բարձրացրեց, Աստու խոսքի համեմատ քայլեց, այդ քաջությունը ունեցավ, որ այդ քայլն անի, այդ շատ կարեւոր է, եւ Աստված շատ բարձր գնահատեց, եւ ամբողջ Իսրայելի համար քավություն եղավ։ Ինչի՞, որովհետեւ այդ սպանվածները ոչ թե հասարակ մարդիկ էին, այլ 14 ու 15 համարներում կարդանք, որ այդ տղամարդը Շմավոնի գլխավոր տոհմի իշխանն էր, եւ աղջիկն էլ Մադյանի իշխանի աղջիկն էր, այսինքն հասարակ մարդիկ չէին, իշխանավորներ էին, եւ մեծ բան էր, որ քաջություն, այդ նախանձախնդրությունն ունենար, որ նման մի քայլ աներ սիրելի քույրերս ու եղբայրներս։ Տեսնում ենք, որ Սատանան, եթե չի կարողանում ուղղակի Իսրայելին անեցքի տակ տանի, Աստու ժողովրդին անեցքի տակ տանի, տարբեր միջոցներով, այդ անջուր ամպերով է գալիս եւ այդ անեցքը բերում Իսրայելի վրա։ Եվ մենք տեսնում ենք, որ մեր կյանքում էլ կարող ենք տեսնենք, մեր ազգի կյանքում էլ կարող ենք տեսնենք այդ բանը, այն մարդիկ, այն ամպերը, այն ուսուցիչները, որ Աստու խոսքը չեն քարոզում, մի շնացի, մի գողացի, փայ մի ուզեցի, ուրիշների ունես ազգի վրա, աչք մի ունեցի, լրերն չեն խոսել, այդ Աստու սուրը չեն խրել այդ մեղավորների սրտի մեջ, մենք հասել ենք այս անեցքին, այս մահվան եւ այս համաճարակին, եւ դրա համար է, որ մենք այս անեցքի տակ ենք սիրելիներս։ Մեզանից ինչքան զոհվեց պատերազմի մեջ, ուր էին մեր Փենահեսները։ Մենք տեսնում ենք մեր
Բաղամներ ինչ է, ինչու ենք լռում։ Աստու խոսքը մեր սուրն է։ Պետք է աստու ժողովուրդը, աստու փենեհեսները ոտի կանգնեն, եւ որտեղ տեսնում են ինչ որ մեղք, աստու սուրը վերցնեն, նախանձախնդրություն ունենան աստու խոսքի նկատմամբ, բայց մենք միայն կանգնեցինք, նայեցինք եւ ինչպես աստու խոսքն ասում, լաց եղանք։ Բավական է։ Լացը մեզի չի փրկի, աստու խոսքը մեզի կփրկի։ Այդ աստու սուրը, որ պիտի ցույց տանք այդ մեղավորներին, այդ բաղամներին աստված կքշի, այդ ամպերն են, որ ամեն քամուս քշվում են, արևը կփայլի։ Պարսկերեն մի հատ առակը ասում է, ձմեռը կանցնի և սևերեսությունը ածուխին կմնա, որտեղ ածուխը թանկ է, մարդիկ չեն կարողանում առնեն, վառարան, վառեն, տաքանան, ձմեռը կանցնի, բայց վայ նրանց, որ անջուր ամպեր են, որ ինչպես ասում է, պահված են հավիտենական թանձր խավարի համար, որ ժողովուրդը տանում են դեպի կորուստ, որ չեն ասում մի շնացի, մի գողացի, ուրիշի ունեցվածքին աչք մի ունեցի, ինչու, որովհետև իրանց շահն են ուզում, Բաղամի նման, անիրապության վարձը սիրեցին, աստու օրհնված խոսքը թողեցին, և մերժվածներին օրհնեցին, այնպես որ հիմա է։ Եվ այստեղ սատանան պարապ չի մնում, ամեն այդ անջուր ամպերին, այդ չոր աղբյուրներին օգտվում է իր ծրագրների համար, Իսրայելին ու աստու ժողովրդին մեղքի մեջ տանելու համար, կուրքերի միսը ուտելու և կրապաշտություն, պորնիկություն անելու, ինչպես որ մեր ժողովուրդը սովորեց կաշարք սիրել, եկամուտ սիրել, այդպես չի, շնություն սիրել, սիրուհի սիրել, դրանք երբ կար մեր կյանքի մեջ, մեր աղջիկները թուրքերից փախած գահավիժում են, բայց հիմա փող են տեսնում, իրանց կորցնում են, մենք այդպես ազգ էինք, բայց բաղամները չասացին, չխոսեցին, լռեցին, և փենեհեսներ էլ չունեցանք, փենեհեսներ էլ չունեցանք, որ աստու խոսքը նախանձախնդիր բարձրացնեն և խրեն այդ մեղավորների սիրտը, ասեն, աստու խոսքը այսպես ասում, այսօր աստված պահանջում է իր եկեղեցուց, մենք ինչով ենք հավատացյալ, եթե աստու խոսքը չենք կարդում, չենք լսում և չենք կատարում, մենք մեզ խապում ենք։ Ինչպես որ այդ ամպերը կանցնեն և արևը կփայլի, ինչու, որտեղ աստու կամքը հենց այդ է։ Ինչու, որտեղ բնության մեջ էլ երբեք այդ ամպերը արևի առաջը չեն բռնում, մի օր կան, վաղը չկան, նույնպես էլ մեր ժողովրդի կյանքում արևը կփայլի, ամեն, այդ կյանքի ցիկլի մեջ պիտի լինենք, ինչպես բնությունը այդ ցիկլ ունի, այդ շրջանառությունն ունի, ջուր, գոլորշի, անձրև, կյանք, ստեղծագործությունը նորից կյանք է ստանում, մեր հոգևոր կյանքն էլ նույնը պիտի լիսիրելիներս, պիտի ապաշխարենք և հետ դառնանք այդ կյանքի ցիկլին, պիտի հետ դառնանք, մտնենք այդ ցիկլի մեջ, որովհետև հիմա մենք ինչ ենք, մենք հիմա չոր ենք, ցամաքած ենք և կարիք ունենք այդ անձրևներին, կարիք ունենք ամպեր, որ ջրով լի ամպեր լինեն, առատ անձրև տեղա։ Առաջին Կորինթացից 3-րդ գլուխ 6-րդ համար, ես տնկեցի, Ապողոսը ջրեց, բայց Աստված աճեցրեց։ Տեսնում ենք, Պողոսը տնգում է, Ապողոսը ջրում է, Աստված աճեցնում է։ Մենք էլ որտեղ, որ Աստված առաջնորդում է, ցանենք, տնգենք, մեր հատիկը ցանենք, և Աստված մեկ ուրիշ հավատացյալի բերում է այդ ցանած հատիկը, մի կաթիլ ջուր է տալիս, մի քիչ աճում է, և չասենք, որ այս
օգուչունի ինչու՞ չէ սիրելիներս աստված ինքը իր դաշտը իր հողը իր տնտեսությունը տիրությունը անում մենք որտեղ կարող ենք բերաներս բացենք ցանենք եւ աստված ինքը կաճեսնի մի օր խոսքը խոսենք մի ուրիշտեղ մեկ ուրիշ քույր եղբայր գգա եւ մի խոսք ասի եւ հետո մեկ ուրիշը տեսնում ենք այդ ընկնում ենք այդ կյանքի ցիկլի մեջ սիրելիներս կամ Գորսկ Արաքելոս 9-րդ գլխում Պողոսի մասին է հիշում եք Պողոսին ճանապարհին Հիսուս հանդիպում ասում է Պողոս Պողոս ինչու ես ինձ հալածում ասում է ով ես դու ասում է ես ընտերն եմ որ դու ինձ հալածում ես եւ կուրանում է եւ գնում է Դամասկոս 3 օր մնում է Տեր Անանիային ասում է Անանիա գնա այս ինչ փողոցը ուղիղ փողոցը անուն փողոցին անուն հաստան ասում է ու գնում է եւ աղոթում է Պողոսի համար Եվ Պողոսի աչքերը բացվում է, մկրտվում է եւ դառնում է Պողոսը Պողոս, Սողոսը դառնում է Պողոս։ Աստված հոգում է։ Այդ Պողոսը, որ հալածում էր, գալիս է դառնում ինքը ամենամեծ առաքյալներից։ Երբեք չմտածենք օգուտ չունի, միշտ եւ ամենտեղ եւ ամեն ժամ ամեն խոսք, որ Աստու համար խոսենք օգուտ ունի սիրելիներս, մտնենք այդ կյանքի ցիկլի մեջ եւ Աստված կօրհնի եւ կյանք կտա։ Հակոբոս 5-րդ գլուխ 7-րդ համար Ոստի համբերող եղեք եղբայրներ, մինչ Տերոջ գալուստը, ահա մշակը սպասում է երկրի թանկագին պտղին եւ համբերատարությամբ է սպասում, մինչ նա ստանա առաջին ու վերջին անձրևը։ Աստված խոստանում ասում է, ինչպես մշակը սպասում է ցանում է, սպասում է անձրևը տեղա եւ իր իր այդ գործը արդյունքի հասնի, մենք էլ այդ հույստով ցանենք եւ Աստված ինքը գջրի եւ կաճեսնի։ Ինքը իր դաշտը, իր ցանկը Տեր կդառնա։ Մենք մեր գործն անենք եւ թողնենք Աստված էլ իր գործն անի սիրելիներս։ Այստեղ ուզում եմ ասեմ, որ մենք պիտի հավատարիմ մնանք ավետարանի ճշմարիտ վարդապետությանը։ Մենք պիտի այնինչ որ Աստու խոսքի մեջ է գրված կատարենք եւ սուտ ուշչիշների խոսքերով չտարվենք։ Մենք մեր հիմքը լինի Աստու Սուրբ Ավետարանը, ամուր պահենք մեր հավատքը եւ աղոթենք անձրևների համար սիրելիներս, որ այս ամայությունը վերանա, որպես այդ անձրևները, ինչպես գառնան անձրևները այս ձմեռվա չոր ծաղիկներին ու դաշտերին կյանքը տալիս, սկսում ամեն ինչ բուսնել, ծաղկել եւ կյանք ստանալ, աղոթենք, որ Աստված էլ իր հոգու անձրևները պարգևի, որ մենք այս հոգու ամայությունից, այս չորությունից դուրս գանք սիրելիներս, մեր մեջի պտուղ ները մեր մեջի սերմերը աճեն եւ մենք կյանք ունենանք եւ ինչպես երկն ասում մենք աստով ենք կանգուն եւ մենք աստով ենք ծաղկուն ամեն մեկս թող աղոթենք եւ աստված օրհնի մեր երկիրը մեր ազգը եւ կյանք պարգևի Հիսուսի անունով ամեն